Ողջույն բոլորին, այս տեսանյութում փետրվարի 19-ի լուսնային օրացույցն է։ Մինչև ժամը 09:15 դեռ կլինի լուսնային երկրորդ օրը։ Սկսված 09:15 մինչև փետրվարի 20-ը ժամը 09:21 կլինի արդեն լուսնային երրորդ օրը։ Այսօր լուսինը կանգնած դիրք ունի ժամը 19:23-ից մինչև 23:39։ Փետրվարի 19-ին մինչև 20:39 լուսինը գտնվելու է ձկներ նշանում, այնուհետև կանցնի խոյ նշան։ Երբ որ գտնվում է ձկներ նշանում, ապա ոտնաթաթերը, մատները, հիպոֆիզը, էպիֆիզը, էնդորֆինի և մելատոնինի արտադրությունը։ Մարմնի օրգանների այս մասերը բավականին զգայուն կլինեն, առավոտյան և ուշադրության կարիք կունենան։ Իսկ հետո արդեն անցնելու է խոյ նշան և 2 ժամանակ էլ աճող լուսին է։ Երբ որ անցնում է խոյ նշան, գլուխը, ատամները, լեզուն, շերտավոր մկանները, առնանդամը, լեղապարկը, զարկերակները և արյունը։ Մարմնի օրգանների այս մասերը ևս զգայուն կլինեն և ուշադրության կարիք կունենան։ Իսկ աճող լուսնի ժամանակ վիրահատություններ բացարձակապես չի թույլատրվում, սիրելիներս։ Յուրաքանչյուր բան չի ավարտվում ձեր կյանքում։ Այսինքն, երբ որ վիրահատություն եք անում, դեռ երկար փուլ եք անցնելու հետվիրահատական շրջան։ Եվ դա կարող է ևս կրկնվել, ևս դուք ստիպված լինեք մեկ անգամ էլ վիրահատություն անել։ Դրա համար ես ձեզ ասում եմ, որ ոչ մի վիրահատություն պարզապես չի թույլատրվում։ Լուսնային երրորդ օրվա խորհրդանիշը դա ընձեռությունն է, ակտիվ պաշտպանություն է կոչվում։ Օրվա կարգախոսը հանգստությունն ու ներդաշնակությունը ամեն ինչի հիմքն են։ Երրորդ լուսնային օրը գործողությունների ժամանակն է։ Ավելի լավ է շուտ արթնանաք, որպեսզի կարողանաք հնարավորինս շատ լավ ու օգտակար գործեր անել։ Պասիվ մարդիկ նման օրը դառնում են շատ խոցելի և շատ կասկածամիտ։ Օրվա գույները դեղինն է, մանուշակագույնը և կապույտը։ Օրվա քարերն են կառնելոնը, ակվամարինը և ռուբինը։ Կարող է ձեր շուրջ զգաք լարվածություն և ագրեսիա։ Հարկավոր չէ այսօր պասիվ լինել, դա կարող է վատ անդրադառնալ առողջության վրա։ Այսօրն անցկացրեք պետք չէ մտածել, պետք է գործել կարգախոսի ներքո։ Այդ օրը մեր վախերը կարող են ավելանալ։ Եթե կա վախ, ուրեմն ամեն կերպ հետաձգում ենք մեկ այլ օր, հետո կվախենանք, բայց ոչ այսօր։ Երրորդ լուսնային օրը հարմար է մարտարվեստով զբաղվելու համար։ Բարենպաստ է նրանց համար, ովքեր գնում են երկար ճանապարհորդության։ Անձնական կյանքի համար օրն այնքան էլ ռոմանտիկ չէ, որ հանդիպեք, այդքան էլ կարող է միմյանց նկատմամբ սիրով չլինեք։ Հարկավոր է ավելի շատ շփվել ընկերների, գործընկերների, ծանոթների, հարազատների ու պարզապես համախոհների հետ։ Այսօր նաև մեկ խորհուրդ ունեմ երիտասարդ աղջիկներին, որ չտրվեք գայթակղությանը, քանի որ դրանից հետո ձեզ հետ չեն ամուսնանա։ Կարծում եմ հասկանալի է ինչի մասին է խոսքը։ Եթե ամուսնանաք, այն ամուր չի լինի և շատ արագ կամուսնալուծվեք և մշտապես այդ հարցը կքննարկվի տանը։ Եթե սիրում եք ճանապարհորդել, թափառել, զբոսաշրջային ճանապարհորդություններ կատարել, ապա այդ զույգերի համար հիանալի օր է։ Լուսնային երրորդ օրը ծնված երեխաները նախանձելի էներգիա ունեն։ Նրանք դառնում են մարզիկներ, մարզիչներ, զինվորականներ, այսինքն ֆիզիկապես լավ զարգացած մարդիկ։ Լուսնային երրորդ օրը բեղմնավորված երեխան կարող է լինել խիզախ մարտիկ։ Դա կարող է լինել կյանքի բոլոր բնագավառներում, կարող է սկսել զբաղվել մարտարվեստով, բռնցքամարտությամբ, ինչպես նաև կարող է լինել մի փոքր չարաճճի։ Չհետևի կանոններին։ Լուսնային երրորդ օրը շատ հարմար է տուն կառուցելու համար։ Շատ լավ է այսօրը ջրհոր փորելը, նաև կատարել տան վերանորոգման ցանկացած տեսակ։ Լավ է նաև դանակներ սրել և մետաղով աշխատել։ Երրորդ լուսնային օրը հիանալի է վատ սովորություններից ազատվելու համար, օրինակ ծխելը թողնելը շատ ավելի հեշտ կլինի, քան մյուս օրերին։ Այսօրը զգայուն են գլխի հետևի մասը, կոկորդը, ականջները, որոնց բուժումը կտրականապես հակացուցված է։ Ցանկացած բացասական միտք վատ կանդրադառնա ձեր առողջության վրա։ Բավական վտանգավոր է երրորդ լուսնային օրը հիվանդանալը, խորհուրդ չի տրվում դիմել վիրաբուժական վիրահատությունների և իհարկե գնալ ատամնաբուժի մոտ։ Անհրաժեշտ է նվազեցնել աչքերի ծանրաբեռնվածությունը, քանի որ այս ժամանակահատվածում դրանք հատկապես շատ խոցելի են
քիչ կարդացեք, քիչ դիտեք հեռուստացույց և քիչ աշխատեք համակարգչով։ Ավելի լավ է պարզապես հանգստանալ կամ զբոսնել մաքուր օդում։ Երրորդ լուսնային օրը հարմար է ռիսկային և համարձակ նախագծեր սկսելու համար, բայց եթե ձեր որոշումը կայացվել է վախի ազդեցության տակ, ապա ամենայն հավանականությամբ ոչինչ չի ստացվի։ Ավելի լավ է ֆինանսական հարցերը հետաձգել մեկ այլ օրով։ Լուսնային երրորդ օրը պետք է ոչ թե երազել եկամուտների և նյութական բարգավաճման մասին, այլ պայքարել դժվարությունների դեմ և ակտիվ գործել, բոլոր ջանքերը գործադրել նպատակին հասնելու համար։ Շարժվեք միայն առաջ դեպի ձեր պլանների իրականացումը, թեկուզ դանդաղ, բայց միայն առաջ։ Լուսինը կօգնի հաղթահարել կյանքի դժվարին խնդիրները։ Վախենալու բան չկա, ծուլությունն ու անգործությունը մի կողմ դրեք։ Երրորդ լուսնային օրը մի կտրեք ձեր մազերը, քանի որ դա կարող է բացասաբար ազդել առողջության վրա։ Բացի այդ, սանրվածքը կարող է վատացնել ձեր ֆինանսական վիճակը։ Սովորաբար կիրակի օրը երազներն իրականանում են ճաշից առաջ, բայց այստեղ մենք ունենք պետք է նայեք որ օրն է ընկնում այդ գիշերվա, եթե գիշերն է ընկնում լուսնային օրացույցը, տեսնեք երբ է դա տեղի ունենում։ Ուրբաթ օրվա երազներն ամենից շատ օժտված են մարգարեական իմաստով, շաբաթ օրվա երազները շատ լուրջ են, պետք է հատուկ ուշադրություն դարձնել դրանց։ Հինգշաբթի օրվա երազներն ավելի շատ կապված են աշխատանքի վերադասի հետ, հարաբերությունների հետ կապված։ Լուսնային երրորդ օրվա երազները հաճախ դատարկ են լինում, շատ դեպքերում և անիմաստ են լինում, եթե իհարկե թվարկածս օրերին չեք տեսնում։ Կարող են լինել շատ վառ, պայծառ, բայց իրենից ոչինչ չեն ներկայացնում։ Պետք է պահպանեք բարյությունն ու արդարությունը, ազատվեք կասկածներից և ագրեսիվությունից։ Վերահսկեք ձեր մտքերն ու զգացմունքները և թույլ մի տվեք ձեզ մտածել բացասականի վերաբերյալ։ Այսօր կարող եք նաև բույսերի վերապատրաստում կատարել, ինչպես նաև տնկել։ Ինչ կարելի է անել այս լուսնային օրը։ Հանգիստ զբաղմունք, ցանկացած հոգեբանական սթրեսից ազատվել, ակտիվ սպորտային գործունեություն։ Ինչից պետք է խուսափել այս լուսնային օրը, լուծել բարդ ֆինանսական խնդիրներ, կազմակերպեք կարևոր գործարար բանակցություններ և միջոցառումներ, կազմակերպեք ռոմանտիկ հանդիպումներ, ծանոթանաք նոր մարդկանց հետ, վիճեք կոնֆլիկտների մեջ մտնեք և ագրեսիվ լինեք։ Այս օրը նաև անբարենպաստ է պայմանագրեր կնքելու կամ վարկով գնումներ կատարելու համար, և պետք չի ոչ ոքին պարտք տալ և պարտքով գումար վերցնել։ Եվ բարենպաստ է դեղորայք ընդունելու համար, ներարկումներ կատարելու համար, երեխայի ծնունդի համար է բարենպաստ, գեղեցկության համար իհարկե մազերը կտրել չի թույլատրվում, հատկապես եթե պետք է գլոբալ փոփոխություն անեք ձեր մազերում, այսինքն երկար անմիջապես կարճացնեք և այլն։ Պեդիկյուր և մանիկյուրի համար է շատ լավ։ Մազերի ներկում նույնպես կարող եք անել, իսկ մազերի կտրելը կարող եք ընդամենը ճյուղեր հանել, ոչ թե ընդհանուր որևիցե շատ մեծ գլոբալ ձևը փոխել, չի կարելի դա։ Պեդիկյուր և մանիկյուրի համար է այդ օրը շատ լավ։ Նաև բարենպաստ է գումար հետ գցել, հավաքել, բնակարանը մաքրելու համար է լավ, հարցազրույցի համար է շատ լավ, կահույքի վերադասավորման համար է շատ լավ։ Նաև ճանապարհորդության համար, տեղափոխություն և բնակարանամուտի համար, և արդեն բարենպաստ այստեղ չունենք, և իհարկե այգեգործության համար, մանուշակների փոխպատվաստման համար է շատ լավ, կաղամբը հավաքել, լոլիկի սածիլներ, լոլիկը հավաքել, վարունգի սածիլների համար վարունգը տնկել, բույսերը աստերնել, հատումներ կատարել, պլանավորում եք տեղափոխել, ապա կարող եք տեղափոխել, սխտոր տնկել, ձմերուկների համար է շատ լավ, ազնվամորու համար է շատ լավ։ Այսքանը սիրելիներս, ձեզ հաճելի օր եմ մաղթում։